լինի, որպեսզի մարզից եկած երիտասարդը ուսում ստանալուց հետո թողնի մայրաքաղաքային կյանքը, խոստումնալից աշխատանքն ու նորից վերադառնա հայրենի մարզ։ Սեփական գործը սկսելու ցանկությունը սարեր է շարժում։ Իհարկե, քչերն են ռիսկի գնում ու հեղափոխական պլաններ կազմում, ուժերը փորձելով հեռանկարային, բայց նոր ու չափազանց աշխատատար ոլորտներում։ Երևի հիմնականում դժվար խնդիրներից մեկը, որ կենդանիների հետ շփումը աշխատանքը պահանջում է 365 օր տարեկան, հա, առանց հանգստյան օրերի։ Ու զուտ է դա, որ միշտ չի, որ քո ուզած ծրագրով կարող ես շարժվել, հիմնականում կենդանիներն են քո գրաֆիկը որոշում, երևի թե հիմնական խոչընդոտներից մեկը դա է։ Ինքը ծանր աշխատանք է, բայց ամեն դեպքում, երբ որ դու այդ անում ես հաճույքով, անում ես խանդավառությամբ ու էլ եմ ասում, եթե ինքը քո աշխատանքը հատուցվում է, հա, ինքը դառնում է հաճելի ու հետաքրքիր։ Համենայն դեպս շատ ավելի հետաքրքիր, քան օֆիսային աշխատանքը։ Մինչև 2012 թվականը սովորել, ապրել, աշխատել եմ Երևանում։ 12 թվականին հետ վերադարձա Գավառ։ Փոքր երեխաներ ունեի, նաև իրենց բնական սննդով ապահովելը գլխավոր խնդիրներից մեկն էլ է դեռ, թեկուզ շատերին կարա այդ բան թվա, հա, ոնց որ այդքան էլ լուրջ չի, բայց իմ համար բավականին լուրջ խնդիր է դա։ Հաջորդ հարցը սեփական որևէ գործ ունենալն էր, այսինքն վարձու աշխատանքով չզբաղվելը։ Արմանն արդեն 4 տարի պահարանի մի անկյունում է թողել պիջակն ու փողկապը, հրաժեշտ տվել տնտեսագետի գրասենյակային աշխատանքին ու առհասարակ քաղաքային թոհուբոհին։ 7 կով էր առաջի տարին, երկրորդ տարում գլխաքանակը ավելացրինք, դարձավ 15-ը, պանրի արտադրության վրա փորձեցինք հիմնվել, արտադրությունը ասածը մի քիչ լայն կհնչի, որտեղ այդ փոքր քանակներ է, օրական ստանում ենք մոտավոր այս սեզոնին 100-120 լիտր կաթ, որը որ հանրապետության միջինին համահունչ թիվ է մոտավորապես։ 3 տասնյակի հասնող կենդանիներից կազմված տնտեսությունն Արմանն իր ուժերով է հիմնել, ամեն ինչ սկսելով գրեթե զրոյից։ 10 տարվա ընթացքում ձեռք բերած տեսական գիտելիքները կիրառում է անասնապահության մեջ, նաև դասավանդում Եվրոպական համալսարանում։ Ճիշտն ասած, այդ մասնագիտությունը, հա, դասախոսի ինձ դուր է գալիս ու ես հաճույքով եմ անում ու չեմ անում այդ եկամտի համար։ Արմանի ստեղծած ընտանեկան ֆերմայի արտադրանքը բացառիկ տեղ ունի շուկայում։ Մոցարելլա, գաուդա, պարմեզան ու ընդեղենով պանիր ամեն հայ գործարար չէր հանդգնի արտադրել։ Պանրի այդ տեսակները Հայաստանում նոր են, բիզնեսը աշխատատար ու ռիսկային։ Իմ ուսանողներին եւս այդ մասին ասում եմ, որ նախ եւ առաջ մարդը պետք է երիտասարդը կողմնորոշվի, ինքը վարձու աշխատող է, թե ձեռնարկատեր։ Եթե դու որոշել ես, որ դու ձեռնարկատեր ես, կարող ես մտնել ցանկացած գործունեության մեջ, իհարկե, այդտեղ շատ պարտադիր է, որ այդ գործունեությունը քեզ դուր գա, դու սիրես, որտեվ բիզնեսը 100%-անոց նվիրում է պահանջում։ 4 տարի օր ու գիշեր Արմանն ընտանիքի անդամների հետ կառուցում է սեփական բիզնեսը, ավելացնում կենդանիների գլխաքանակն ու աշխատում յուրացնել պանրի նոր, հայկական արտադրությանը դեռ խորտ տեսակների պատրաստումը։ Որպես շուտ արդյունք տվող բիզնես անասնապահությունը 4 երեխա ունեցող երիտասարդի համար լավագույն ընտրությունը չէր։
բայց նա հիմնվեց տնտեսագիտական խելացի հաշվարկի տեսության վրա։ Շատ աշխատանք, ծով համբերություն ու հավատ սկսած գործի հաջողության հանդեպ։ Օրական 2 անգամ առավոտյան 9-ին ու երեկոյան 5-ին Կաթը մի քանի կիլոմետր հեռավորության վրա գտնվող գոմերից բերվում է արտադրամաս։ Հերթը պանիրի պատրաստման աշխատատար պրոցեսինն է։ Բնականաբար դժվար է նոր բան հորինել, բայց ինչ որ բաներ, որոնք որ վերցրեցինք նաև արտասահմանյան փորձից, իսպանական պանիրներ, իտալական պանիրներ եւ նմանօրինակ պանիրներ սկսեցինք պատրաստել, մասնավորապես այդտեղ միջուկով պանիրներ պատրաստեցինք, կույզով, նուշով եւ այլն, կանաչեղենով պանիրներ, հորած պանիրները մեր հայկական ավանդական, վերջերս սկսել ենք պատրաստել նաև գինու մեջ հասունացվող պանիրներ։ Պանրագործությունը ոչ միայն բարդ, այլև ստեղծագործ աշխատանք է եւ մշտապես նորարար մոտեցում է պահանջում։ Այս հարցում Արմանի կողքին է կինը, Մարինեն։ Մանեն շատ վրպտուն բնավորություն ունի ու պանիրի հետ կապված այդ թվում։ Դրա համար բոլոր նոր տեսականիները, մտքերը եւ այլն հիմնականում իր վրա է դրված, հա ստեղծագործական կողմը, ոնց որ ասած տնտեսության կամ պանրագործության ինքնաապահովում։ Գաղափարները ծնվում են մի կարելի ասել գաղափարախոսությունից, որ եթե աշխարհում ինչ որ մեկը տվյալ բանը անում է, ես եւս կարամ անեմ։ Չկա օրինակը, միշտ ուզում ենք նորություն պատրաստենք, նորություն ստանանք ու չունենք ինչ-որ օրինակ, որի վրա կարանք հենվենք։ Արմանի հաջողությունը իր համբերատարության մեջ է, ես համբերություն չունեմ։ Ինքն էլ իր համբերատարությամբ հույս է տալիս, օգնում է։